Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մենք այսօր շարունակում ենք անդրադառնալ կարևոր եւ արդիական թեմաներին, ինչպես գիտեք, շատ բարդ եւ դժվարին օրեր ենք ապրում եւ ամեն օր հերթական խնդրահարույց դեպքին ենք ականատես լինում եւ այս ամենի մասին եւ ոչ միայն կշարունակենք զրուցել Ուժը հայրենիաց կուսակցության հիմնադիր նախագահ Տիգրան Արզականյանի հետ, բարև ձեզ, պարոն Արզականյան։ Պարոն Արզականյան, չենք կարող չսկսել մեր զրույցը երեք մեր երկրում տեղի ունեցած աղետալի իրավիճակի մասին մանրամասն քննարկումը, ինչպես կգնահատեք այն, ինչ եղավ երեք։ Ինչ եղավ երեք, այսօր այն դարաշրջանն ենք ապրում, որը դա սպասելի չէր, որովհետև այս խաղաղ պայմաններում, խաղաղ պայմաններ ասելով, հիմա պատերազմ չի, բայց պատերազմական վիճակի մեջ է երկիրը գտնվում։ Հակերտավոր խաղաղ պայմաններ։ Այո, ինչ կատարվավ, այս լրիվ աբսուրդա, ուզում եմ ասեմ, որ խելքի մոտիկ չի, ստեղ կա խախտումներ, դիսցիպլինայի, կարգ կանոնի, հենց ես գտնում եմ ավելի շատ դրա պատճառով այդ ամեն ինչը կատարվե, թե դիվերսիայա, բայց այդ քնությունը հույսով եմ, որ շուտով քնությունը կպարզի, որտեղ մենք էլ հետևողական ենք լինելու, որտեղ ամեն օր զանգեր ենք ստանում տարբեր մարդկանցից ու ինֆորմացվում եք տեղեկատվության պակաս չունեք ու հարազատներից, տարբեր տեղերից, որ մենք պետք է ամեն ինչը ճիշտ ձևով քնությանը հետևողական լինենք, որ կարողանանք իմանանք իսկական պատճառը ինչից է։ Հիմա եթե տարբեր սպաների աշխատանքից հանում են, դա հարցի լուծում չի, ու եթե հանում ես, ուրեմ մեղավոր է, բայց մեղավորին ոչ թե պետք է աշխատանքից հանեն, այլ ինքը պետք է օրենքի շրջանակում պատժվի, եթե մեղավոր է։ Քնությունը պետք է ցույց տա, ով է մեղավոր իսկապես, որովհետեւ սա պետությունն է, պետության բանակը երաշխիքն է մեր պետության, չէ՞, պետք է կարգ կանոնով լինի։ Բանակաշինության մեջ մենք այսօր ասում ենք աշխատանքներ ենք կատարում, ամենասովորական բանը պետք է, այսօր ով է եղել հերթապա այս ժամանակ, այդ հերթապայության ժամանակ պետք է հետևեր, որտեղ վառելանույթ կա, թե վառելիքը ինչ ձև են տակցնում, ինչ են անում, այդ մարդկանց կյանքի հետ կապ ունի, չէ՞, այդ ամեն ինչը, հենց նես չի, այդ ամենք մեր զավակը մեր ընտանիքի ճրակ է։ Հարգելի հարազատներ, մեր զինվորների, տուժված ընտանիքներին ցանկանում եմ համբերություն, խնդրում եմ համբերատար լինեք, շատ մեծ ցավ է, հասկանում եմ, ես բարել չեմ կարում գտնեմ ասեմ, որովհետև այս այն դեպքը չէր, որ պատահավ այս խաղաղ պայմաններում, որ ասում եմ, առանց պատերազմի մենք ունենք 15 զոհ, 3 ծանր վիճակի մեջ գտնվող հիվանդներ վարված, այրված, մենք պետք է ամեն ինչին հետևողական լինենք, որ այս քնության պատասխանները ճիշտ իմանանք, ու մեղավորները պետք է պատժվեն, ոչ շարնակվի, ոչ պատժվեն, առանց պատիժ մնան, այս սխալները էլի կշարնակվի, կարող է հրդեհից չմահանան, տարբեր պատճառներով էլի դեպքեր է լինի, ես չի կարելի, ինչքան կարելի է։ Պարոն Արզականյան, ինչ կասեք մեր բանակաշինության մասին, շատ հա Երևանից անընդհատ գրում են, թե ինչ պայմաններում էին զինվորները քնում, ինչ պայմաններում էին անցկացում իրենց, որ բոլորի համար շոկային էր այն կադրերը, որոնք որ մենք տեսանք այս ժամանակահատվածում, եւ բանակը մեզ համար կենսական նշանակություն ունի, փաստացի մենք բացահայտեցինք, թե այդ զինվորները ինչ առօրյայում էին իրենց ծառայությունը իրականացնում։ Գիտեք, ես որ շատ եմ շփվում զորամասների հետ, հրամանատարների հետ, մանավանդ իմ որդին էլ հիմա ծառայության մեջ է, ես շուշուտ եմ գնում զորամասներ, տեսնում ինչ իրավիճակ է, ավելի լավ է ես հիմա ձեն չհանեմ, ինչքան մենք ասենք մենք վատ իրավիճակի մեջ ենք, այնքան մեր թշնամին իրան լավ կզգա, ամենակարևորը, որ մեր բանակի մարտական
can iravichaka, hazora, mer, martakan hokim, barcera. Bais, terahit mekteh, meng petke anenzaneng, vor mer zimvornere, mer spanere, ammeninchov, ojandak nuiteriț, acustit, sanundit, voșme, hantir petke chunenam, vor irang martunakelnen. Ai când duc hamamite că vor petka așhatank nertarvi, dar șat banul în canelu. Meng șat banul în canelu, șat, ceapis dus. Utes numem vor ca gnume și narariciun gnume. Banaca și nuțean meci așhatank ner gnume. Vor asem ci gnume, suta. Este imaciovem test num, baiți ai zdebke, șat anmahitarej. Anmahitarej. Gnorice masum, vor revetev. Ai sunt menchiravung ciuneing. Այսպես տարբեր կենցաղային պատճառներով, այլ ճիշտ չգիտենք կենցաղային պատճառներով այս ամենը ստացվել, թե դիվերսիա է. Ես շատ հետևողական կլինեմ, որպես կուսակցության ղեկավար, որպես հայ, հայրենասեր քաղաքացի Տիգրան Արզականցյան, մենք մեր խմբի հետ հետևողական կլինենք բոլոր խնդիրներին, որ պարզենք իսկապես ինչից է այս ամեն ինչը տեղի ունեցել, որ թույլ չտանք այսպիսի դեպքերը կրկնվեն նորից։ Պարոն Արզականցյան, խոսեցիք կուսակցությունից, ձեր կուսակցությունը արդեն Երևանից, եթե մեզ հասած տեղեկատվությունը ճիշտ է, ստացել է պաշտոնական գրանցում եւ այսուհետ արդեն նորովի, արդեն ավելի պետականամասշտաբային գործընթացներ եք սկսելու, կխնդրեմ նաեւ մի փոքր խոսենք այս մասին, ինչ է սպասվում մեզ արդեն կուսակցության պաշտոնական ուժով գործի ընթաց սկսելուց։ Ասեմ, մենք մեր համագումարից հետո արդեն սկսել ենք մեր հայրենասիրական աշխատանքները անում մեր հայրենիքի կատարենք։ Մենք պետականություն սիրող կուսակցություն ենք, որը ղեկավարում եմ ես, մենք ունենք մեծ աշխատանքներ, պետք է կատարենք, մենք չենք սպասել վկայականի, մենք գիտենք, որ մեր տարի ժամանակ ունենք ստանալու, որ մարդիկ կան, որ ինքիս չեն հասկանում, ասում են, ոնց է ինքը կուսակցությունը ղեկավարում, որ վկայական չունեն։ Օրենքը թույլ է տալիս, մի տարվա ժամանակական ընթացքում դու նոր վկայականը ստանաս, գրանցված լինես, արդեն ավելի օրինական հիմքերով գործես, որպես քաղաքական ուժ երկրի մեջ։ Մենք պետք է ամեն ինչ կատարենք մեր կողմից, ինչ հասնում է, որ բարելավենք մեր երկրի պայմանները։ Ամենակարևորը, մենք կունենանք մեր ներդրումը, մեր չափով, անվտանգության առաջի խնդիրների մեջ մասնակցելու համար, մեր ներդրումը մենք կանենք, տնտեսական ոլորդով ինչով կարողանանք, մենք պիտանի լինենք մեր երկրին, մենք մեր առաջարկները կտանք մեր կառավարության այսօրվա, որ իրանք ուշադիր նայեն մեր առաջարկները, ինչով կարանք մենք այսօր մեր տնտեսությունը զարգացնենք, բանակաշինության մեր մենք ինչ աշխատանքներ կարանք կատարենք, ինչ առաջարկներ կարանք ներկայացնենք։ Մենք մեր գործը անելու ենք ու ամեն օր է կատարվում մեր աշխատանքը, ամեն օր։ Մենք ունենք արեստավարժ թիմ բոլոր ուղություններով, որ հասկանում են ինչ է գյուղատնտեսությունը, ինչ է տնտեսության զարգացման տարբեր ծրագրեր, տնտեսագետներ ունենք, ունենք իրավաբանական բաժին, որ լավ այսօր մասնագիտացված այսօր մասնագետներ են իրանք, իրավաբաններ են, որոնք հասկանում են բոլոր օրենքի կետերից, աշխատանքը կատարվում է, գնում է առաջ, ունենք մենք կրթության, գիտության ոլորտով լավ պատրաստված կուսակցական ընկերներ, մեր կուսակցության անդամների հետ մենք հանդիպում ենք ունենալու վաղը, վարչության անդամների հետ, վերահսկողության անդամների հետ, կուսակցության ակտիվ մասայի հետ, մենք մեր հանդիպումները վաղը կունենանք, նորից կքննարկենք բոլոր ծրագրված աշխատանքները, ինչը վերաբերվում է 23 թվականին,
որ բոլոր աշխատանքները գնա իրենց հունով։ Շատ լավ, պարոն Արզախանյան, իսկ արդյոք այդ քննարկման ժամանակ անդրադարձ լինելու է նաև Արցախի խնդրին, արդեն այսօր լրանում է 40-րդ օրը, ինչ Արցախը շրջափակման մեջ է եւ խնդիրները օր-օրի ավելի են սրանում։ Արցախի խնդիրները շտապ լուծելու համար ես կոչ եմ անում մեր բոլոր սփյուռքի հայությանը, որ բոլոր դռները բացեն ու ներկայացնեն ինչ է կատարվում այսօր Արցախում, որ Արցախը այսօր շրջապակման մեջ է ու Ադրբեջանի իշխանությունը այսօր ես համարում եմ իրենք պատանդ են վերցրել 120,000 ժողովուրդ։ Իրենք այսօր մեծ տերորիզմ են կազմակերպել մեր Արցախի, մեր ժողովրդի հանդեպ։ Դրա համար երկու օր առաջ Եվրոմիության խորհրդարանում հանդես եկան տարբեր երկրներից պատգամավորներ ու բոլորը քննադատեցին Ադրբեջանի իշխանությանը, որ իրենք հակամարտկային ծրագիր են այսօր կատարում մարդկության դեմ երեխաների, որը 30,000-ից ավել երեխաներ կան, 20,000-ից ավել տարիքով մարդիկ կան, ինչքան հիվանդներ կան, ես քանակը չեմ ասում, բայց այս խաղաղ պայմաններում մեր հարևանը սադրանքի է ենթարկում մեր ժողովրդին, բայց եթե դու հարևան ես ու աշխարհին ուզում ես ցույց տաս, դու քաղաքակիրթ երկիր ես, միշտ սուտ տեղեկություններով մեղավորում ես Հայաստանին, Հայաստանի իշխանությանը ու ասում ես, որ Հայաստանը չի կատարում իրեն պարտականությունը խաղաղության պայմանագիր, կնքենք, դու տվել եք 5 կետ, որ 5 կետը Հայաստանին հետաքրքիր չի, այդ 5 կետը Հայաստանի պետականության հետ ոչ մի կապ չունի, եթե դուք ուզում եք Ադրբեջանի իշխանություն ունենակ Հայաստանի հետ լավ հարաբերություն, դու պետք է լավ պայմաններ տակ մեր պետությանը, մեր կառավարությանը, որ կարողանանք իսկապես խաղաղության պայմանագիր կնքենք ու ապրենք։ Դուք 30 տարի ոչնչացրել եք ձեր ազգային մտածելակերպը մարդկության հանդեպ, ձու ձեր դպրոցներին սխալ ծրագրներով ներկայացրել եք ով է հայ ազգը։ Դու չեք ասել, որ 92 թվականին ինչքան հայ եք սպանել, դաժանաբար, ինչքան մարդ եք դուք մորթել, ասել, այն ամենադաժան քայլերը կատարել եք, դու ձեր ազգին չեք ներկայացնում, այն ձեր փոքր երեխաներին, որ ամենադաժանը դուք եք։ Այսօր ձեր վրայից արյան հոտ է գալիս, այդ արյան հոտը 30 տարի ոնց եղել է, նա մնացել է, չի գնացել ձեզանից, դու չեք ուզում մաքրվեք, քաղաքակիրթ լինեք, որ կարողանաք ձեր հարևանի հետ հարևանություն անեք, բարեկամություն անեք, աշխատանքներ տարբեր տեսակի կատարեք բիզնես ոլորտում, քաղաքական ոլորտում, մշակույթի ոլորտում։ Չէ որ մենք պատմություն ունեցել ենք, բայց դուք էլի ցույց եք տալու, որ դու իսկականից թուրք եք, այն թուրքի առած կեղտ քայլերը դուք շարունակում եք, բայց դուք չեք ունեցել այդ համարձակությունը ոչ մի անգամ, ձեր մեջը դուխ չի եղել, խիզախությունը պակաս էլ է ձեր մեջից, դուք այս պատերազմն էլ չեք կարել հաղթեիք առանց Թուրքիայի, առանց Իսրայելի, առանց Ուկրաինայի, առանց Բելարուսիայի, առանց Սիրիայի վարձակալներից, ինչ ասեմ, որ մեկն ասեմ, դուք ձեզանով ոչ մի բան չեք կարող անեք, դու ասեմ ձեր մենակ կարող եք լավ ստեք, սուտ տեղեկություններ տակ աշխարհին, որ դուք մաքուր եք,
Բայց դու մաքուր չեք կարակ լինեք։ Փորձեք մաքրվել։ Աստու առաջ փորձեք մի քիչ մաքրվել։ Սամանները բացեք, հաստատ դու լսում եք ես ինչ եմ ասում։ Ձեր նախագան, եթե ուզում է մի քանի տարի իրեն թորնիկները, իրեն ազգը մի քիչ երջանիկ ապրի, փորձեք մաքրվել։ Իմ ասածը էդ է։ Չի կարելի միշտ թշնամու հոգեբանությամբ ապրել ու միշտ պատերազմի մասին մտածել, եթե դու ունեք այսօր 5-րդ սերունդի զենք-զինամթերք, դու գիտեք դուք հերոս եք։ Պարոն Արձականյան, մենք հասկացանք, որ արդեն պետական գրանցում ստացավ կուսակցությունը եւ կարող ենք ակնկալել, որ արդեն ձեր պաշտոնական էջերով նաեւ կտեղադրվեն կետերով այն բոլոր քայլերը, որոնք կարող ենք սպասել արդեն կուսակցությունից պաշտոնապես։ Մեր կուսակցության կայքում ամեն աշխատանքները գրանցվելու է։ Մեր ժողովրդին, եթե հետաքրքիր լինի, ով մտածում է մեր երկրի մասին, իսկապես կետևողական կլինեն մեր Facebook-յան էջում, Instagram, այնտեղ կլինեն YouTube-յան էջ, հետևողական թող լինեն, նայեն, տեսնեն մենք ինչ աշխատանքներ են կատարում հանուն մեր հայրենիքի, որտեվ իսկապես մենք ունենք նվիրյալ կուսակցականներ, որ հոգով, սրտով նվիրված են մեր երկրի զարգացմանը, մեր երկրի բանակաշինությանը, ամենակարևորը, որ մենք կարողանանք անվտանգ խաղաղ երկիր ունենանք։ Շնորհակալություն, պարոն Արձականյան, շատ կարևոր փաստեր արձանագրեցիք, շնորհակալություն նաև հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հետևորդներ, այսքանն ենք նախատեսել այս պահին, կհանդիպենք։